Սիրելիներս, այսօր խոսելու եմ նորից օտար լեզուներով, այլ լեզուներով խոսելու մասին, սա արդեն երևի 6-րդ ձայնագրությունն է։ Յուրաքանչյուր ձայնագրություն այս թեմայով, ինչպես բոլոր թեմաներով, ես անում եմ միայն Տիրոջ կամքով, Սուրբ Հոգու կամքով։ Եթե դուք չեք հավատում, որ Սուրբ Հոգին է խոսում իմ շուրթերով, դա նորմալ է, դուք կարող եք չհավատալ, դա ձեր իրավունքն է, դա ձեր որոշումն է, ընտրությունն է, բայց համառ մի եղեք այդքան, ուղղակի Տիրոջը խնդրեք, յուրաքանչյուրս էլ կարող ենք լսել եւ չհավատալ, բայց յուրաքանչյուրս պետք է խնդրենք Տիրոջը, որպեսզի նա մեզ ցույց տա, հաստատի, արդյոք այս մարդը իրեն է պատկանում, արդյոք այս մարդը ճշմարիտ իր ծառան է, իր զավակն է եւ արդյոք խոսում է Սուրբ Հոգով, թե ոչ։ Եվ Տերը մեզ պատասխանում է։ Պատասխանում է։ Անպայման հաստատում է, ցույց է տալիս, որ տվյալ մարդը իրենից է, թե ոչ։ Հիմա ես ինչ խոսում եմ, Սուրբ Հոգու խոսքերն են իմ շուրթերից դուրս գալիս, դրանք իմ խելքից չեն, դրանք իմ ապրած կյանքից չեն, փորձառությունից, որ ես սովորել եմ եւ այլն, ոչ, դա տրվում է ինձ Աստծուց։ Ես նորից խոսում եմ Սուրբ Հոգու տված կամ ոչ Սուրբ Հոգու տված այլ լեզուների մասին, ինչու, որովհետեւ դա շատ կարեւոր է։ Այն դեպքում, երբ որ դու քո ամբողջ հոգով կհավատաս Աստծուն, կապաշխարես, կքայլես Տիրոջ հետևից որպես իրական քրիստոնյա, բայց կունենաս այս սխալը ու ցանկացած սխալ կարող է մեզ շեղել Աստծուց եւ կունենաս այս սխալը, օրինակ, խոսել քո կարծիքով, խոսել Սուրբ Հոգու տված բարգեւով, բայց դա չլինի Սուրբ Հոգուց տված, կստացվի կամ Սուրբ Հոգին պետք է տա ինչ-որ բան կամ չարը։ Եթե հանկարծ դու սխալվես եւ մոլորվես եւ գայթակղվելով չարից վերցնես ինչ-որ բան ու չհասկանաս, որ դա նրանից է, դա քեզ կհեռացնի Աստծուց։ Իսկ Տերը ինձ ցույց է տալիս, շատ է ցույց տալիս եւ նա Տիրոջը շատ է մտահոգում, որ իր շատ զավակներ խաբվելով, գայթակղվելով, չարից վերցնում են իբր այլ լեզուների, իբր պարգևը, բայց դա տալիս է չարը, որպեսզի խաբի զավակներին եւ հեռացնի Տիրոջից։ Շատ դեպքերում, մեծ մասամբ, շատ դեպքերում։ Դրա համար ուղղակի հարցրեք Տիրոջը, այս լեզուներով, որ ես խոսում եմ, աղոթում եմ, դա քո տվածն է, թե ոչ, Տեր, խնդրում եմ, եթե քո տվածը չէ, եթե քեզանից չի, հեռացրու, մաքրիր ինձ, ազատիր, խնդրում եմ, ես ուզում եմ միայն քոնը լինել եւ իմ մեջ լինի միայն քո տվածը։ Եթե չարից է, հեռացրու, խնդրում եմ, եթե քեզանից է, թող, ամրացրու, օրհնիր։ Մի նեղացեք իմ խոսքերից, ես ձեզ փոխանցում եմ այն, ինչ որ Տերն է ուզում։ Հիմա այլ լեզուները տրվել է Աստծուց, տրվել է Սուրբ Հոգուց նրա համար, որպեսզի ժամանակին դեռ առաքյալները, աշակերտները կարողանային ծառայել, քարոզել, խոսքը Աստծու տարածել աշխարհում։ Նրանց պետք էին սովորական մարդկային իրական լեզուների իմացություն եւ Աստծու համար անհնարին ոչինչ չկա եւ նա պարգևեց այլ լեզուներով խոսելու պարգևը, այսինքն մարդկային այլ օտար լեզուներով խոսելու պարգևը, որպեսզի ամեն ինչ ավելի հեշտանա, արագանա, որպեսզի մարդիկ կարողանան աշխարհում տարածել Աստծո խոսքը, խոսել Քրիստոսի մասին, պատմել, խոսել, սովորեցնել, քարոզել։ Դες այն շատերը չեն ընդունում այդ ճշմարտությունը, բայց դրա մասին շատ պարզ գրված է Աստվածաշնչում, արդեն մի քանի անգամ ասել եմ։ Կարող եք խոսքը չհասկանալ։ Խոսողը կամ լսողը կարող է չհասկանալ, բայց դա միևնույն է պետք է լինի իրական լեզու։ Պատկերացնում եք, եթե դուք խոսեք հրեերեն կամ հունարեն, չգիտեմ, տարբեր լեզուներով, ու ես չեմ հասկանա, բայց դա կլինի իրական լեզու, բայց ես կարող եմ ասել չեմ հասկանում։ Սա ինչ լեզու է, միգուցե Աստծուց չի։ Պատկերացրեցիք ինչ եմ ասում, բայց դա իրական է, իրական լեզու է, այսինքն լեզուն պետք է լինի իրական, ոչ թե ինչ-որ հնչյունների խումբ, եւ երբ իրական է, միևնույն է դա թարգմանություն ունենալու է, թարգմանել հնարավոր է լինելու, արդեն կկարողանաք դուք ինքներդ թարգմանել, թե մեկ ուրիշը, միևնույն է դա թարգմանել հնարավոր կլինի, այսինքն նորից եմ ասում, լեզուն պետք է լինի իրական,
Եթե դուք պետք է ձեզ խաբեք, մյուսներին խաբեք, դրանով ոչ մի լավ բանի չեք հասնի։ Ինչու է Աստված այսքան շատ տալիս այս թեմայով, որ ես խոսեմ, որովհետև շատ զավակներ խաբվում են չարի կողմից, իրենց խոսած լեզուն չարից է տված լինում, եւ դրանով չարը նրանց խաբում ու հեռացնում է։ Յուրաքանչյուր մարդ, ով խոսում է ինչ-որ լեզուներով, իր պատկերացրած Սուրբ Հոգու տված, լսելու է եւ վրդովվի եւ վիրավորվի եւ բարկանա։ Լավ, բարկացեք, էլի բարկացեք, բայց մի պահ կանգ առեք, ուղղակի Աստծուն հարցրեք, խնդրեք։ Խնդրեք, եթե իրենից չի հեռացնի, եթե իրենից է թող մնա, ամրացնի, թարգմանել ձեզ սովորեցնի, որպեսզի դուք նաև ձեր խոսքը կարողանաք թարգմանեք, որ իզուր չլինի, որովհետև Աստծու տված յուրաքանչյուր շնորհ, յուրաքանչյուր պարգև իր նպատակն է ունենում, իմաստն է ունենում, աննպատակ Աստված ոչինչ չի տալիս։ Աստծուն պետք չի, որ դու քո պատկերացնելով ինչ-որ օտար լեզվով աղոթես իրեն եւ ինքը քեզ լսի ու հասկանա։ Աստծուն քո մայրենի լեզուն լրիվ բավական է, որ դու աղոթես իրեն։ Եթե դու քո լեզվով չաղոթես, մտքումդ արդեն աղոթում ես, Աստված լսում է։ Եթե նույնիսկ մտքով չես աղոթում, սրտիդ մեջ կա աղոթք, նա դա էլ է լսում, նա մեր սրտերին է նայում։ Աստծուն պետք չի հատուկ, որ դու ինչ-որ մի անհասկանալի լեզվով խոսես, որ ինքը ընդունի քո աղոթքը, այդպես դուք ձեզ մի խաբեք։ Կարող է լեզուն լինել անհասկանալի, բայց դա պետք է լինի իրական լեզու։ Դրա համար ասվել է, որ եթե դու չես կարողանում թարգմանել եւ չես հասկանում, առանձնացիր, առանձին աղոթիր, ինչու որ շփոթություն չառաջացնես մարդկանց մեջ եւ եթե նպատակել չունի, նպատակին չի ծառայելու, նպատակ ունի, բայց չես կարողանալու նպատակին ծառայեցնել։ Խնդրիր, թող Տերը քեզ ցույց տա իրենից է թե ոչ, դա իրական լեզու է թե ոչ, նաեւ թարգմանության շնորհ տա։ Շատերը խաբվում են այսպես, երբ նրանց ասվում է, որ երբ Սուրբ Հոգով մկրտվում ես, սկսում ես լեզուներով խոսել։ Երբ Սուրբ Հոգով մկրտվում ես, սկսում ես լեզուներով խոսել։ Հիմա այդ ժամանակ, երբ դու կենտրոնանում ես դրա վրա, որ ես լեզուներով խոսեմ, որ Սուրբ Հոգով մկրտվեմ, այսինքն հակառակն ես մտածում։ Պետք է նախ Սուրբ Հոգով մկրտվես, որ ինչ-որ պարգև շնորհ ստանաս Սուրբ Հոգու կողմից։ Բայց դու մտածում ես, որ լեզուներով խոսեմ, նշանակում է Սուրբ Հոգով մկրտվեցի, այդպես չի լինում։ Հենց այդ ժամանակ, երբ որ քո մոտ կպչուն, մտքեր են, խնդրանքներ են, աղոթքներ են, Աստվածջանից տուր լեզուների շնորհ, Աստվածջան տուր ինձ լեզուների շնորհ, օծիր ինձ Սուրբ Հոգով, օծիր ինձ Սուրբ Հոգով, չարը շատ լավ լսում է եւ նա կարող է քեզ խաբել։ Դու գայթակղվես, դու արդեն գայթակղված ես, որովհետեւ լսել ես, քեզ ասել են, քո գլխի մեջ, մտքի մեջ մտցրել են, որ լեզուներով խոսելը արդեն Սուրբ Հոգու ներկայության մասին է վկայում իբր։ Դու հավատացել ես ու դու արդեն կպչուն կերպով դա ես խնդրում Աստծուց։ Մենք Սուրբ Հոգով օծվում ենք այն ժամանակ, երբ որ ընդունում ենք Աստծուն ճշմարիտ կերպով, երբ որ ընդունում ենք թե Աստված ով է, ինչի արել մեր համար Սուրբ Հոգին, Հիսուսի փրկությունը, Հիսուսի արյան փրկությունը, Հիսուսի հարությունը, ամեն ինչ ճիշտ սկզբից, Հիսուսի Աստված լինելը, մի խոսքով երկար չասեմ, երբ ընդունում ենք Աստծուն ճիշտ կերպով եւ երբ ապաշխարում ենք, իրոք ապաշխարում ենք, ոչ թե ուղղակի խոսքերով, այլ ապաշխարում ենք հոգով, սրտով, մտքով, ամեն կերպ, ամեն իմաստով, մեր ողջ կամքով ապաշխարում ենք, ներում ենք խնդրում, զղջում ենք մեր մեղքերի համար, ներում ենք ինքներս անպայման, որովհետև եթե մենք չներենք, չենք ներվի, ինչքան որ ներենք, այդքան էլ կներվենք Աստծու կողմից, երբ այդ ամեն ինչը տեղի ունենում մեր կյանքում, Հիսուսի օրհնությամբ, նա մեզ մաքրում է, ազատում է, ներում է, եւ այդ ժամանակ մենք կարող ենք օծվել Սուրբ Հոգով։ Դրա համար, երբ որ դու ուղղակի խնդրում ես ինձ լեզու տուր, լեզվի շնորհ տուր, որ ես մկրտվեմ Սուրբ Հոգով, Աստված ուղղակի քեզ է նայում, մտածում է, սա ինչ է անում իմ զավակը, փոխարեն մաքրվի, ապաշխարի, փոխարեն ճիշտ կերպով խոնարհաբար ինձ հետևի, ենթակա լինի իմ կամքին, իր մեղքերի, իր սխալների համար զղջա, ներում խնդրի, ների, փոխարեն իմ զավակը ճիշտ կերպով քայլի դեպի ինձ, խնդրի, որ իրեն ազատեմ, մաքրեմ, նա ամեն օր անդադար խնդրում է ինձ լեզուների պարգև շնորհիր Տեր։
այդպես չի լինի։ Ու այդ ժամանակ չարը տեսնում է մեր գայթակղված վիճակը, ցանկացած բան կյանքում, որ կպչուն, հիվանդագին, կենտրոնացած ձևով մենք սկսում ենք Աստծուն խնդրել, եւ դա իրականում մեզ օգուտ չի, կամ պետք չի, կամ ճիշտ չի, Աստված չի տալիս, հենց այդ ժամանակ է միշտ չարը օգտվում այդ առիթից եւ կարողանում է մեզ գայթակղել եւ տալիս է որոշ բաներ, ու մեզ թվում է Աստծուց է։ Այդպես էլ լեզուն կարող է լինել։ Հիմա դուք իմ հետ էլի կռիվ եք անելու մեկնաբանություններում եւ այլն, ես իմ համար չեմ ասում, ձեր համար եմ ասում, ու հիմա շարունակում եմ բացատրել։ Չարը գայթակղում է, խաբում է, տալիս է ինչ որ իբր ճակերտավոր լեզու, մենք սկսում ենք բլբլալ, մեզ թվում է, թե Աստված մեզ տվեց օտար լեզվի շնորհ։ Ու այդ ժամանակ մենք դևերին, չարին թույլ ենք տվել, որ մեր կյանքում լինեն այնքան, որ նույնիսկ խափնվենք նրա կողմից, գայթակղվենք, խափնվենք եւ վերցնենք նրա տվածը։ Ու երբ դու վերցնում ես մի բան չարից, իմացի չարը արդեն ավելի մեծ ուժով կարող է իրավունք է ձեռք բերում եւ ներխուժում է քո կյանք ու ավելի շատ է սկսում քեզ գայթակղել, խաբել։ Եվ այդ ժամանակ մենք արդեն խաբված չարի կողմից լեզուն ընդունած իբր լեզուն սկսում ենք աղոթել իբր լեզվով։ Ինչ է տեղի ունենում։ Դու եւ խաբվեցիր, ընդունեցիր չարից ինչ որ բան, թողեցիր որ նա քո կյանքի վրա իշխանություն ձեռք բերի ավելի շատ, եւ արդեն անիրական լեզվով աղոթում ես իբր Հիսուսին։ Դու ինչ գիտես ինչ ես աղոթում Հիսուսին։ 1. Երկրորդ, դու արդեն Հիսուսին էլ չես աղոթում։ Որովհետև այն դեպքում, երբ որ դու քո մայրենի լեզվով կարող էիր փառաբանել Հիսուսին, Աստծուն, Սուրբ Երրորդությանը, կարող էիր գովերքել, շնորհակալություն հայտնել, դիմել, որ նա օգնի քեզ, օրհնի քեզ, ողորմի քեզ, քո աղոթքները անեիր հասկանալի, իրական քո լեզվով Աստծուն եւ Աստված լսեր, դու ինչ ես հիմա ասում նրան։ Ինչ ես ասում։ Ոչ մի բան։ Չարի տվածով դու կարող ես ինչ-որ բաներ ասես։ Դու պատկերացնում ես ինչ ես անում քո հոգեվոր կյանքում։ Այսինքն չարը դա տվեց եւ քո վրա իշխանություն ձեռք բերեց եւ քեզ հեռացրեց Աստծուց եւ մի բան էլ հիմա չի թողում որ դու Աստծուն աղոթես։ Չի թողում, բայց դու չես հասկանում։ Բայց նա արդեն էլ չի թողում որ դու աղոթես Հիսուսին, որովհետեւ եթե մինչ այդ կարող էիր ասել սիրելի Հիսուս, պաշտելի Հիսուս, շնորհակալ եմ քեզ, հիմա դու բլբլում ես ու չես ասում ոչ մի բան ու շատ հնարավոր է որ չար բաներ ես ասում։ Որովհետև չարի տվածն է, շատ հնարավորը որն է, որ չարի տվածն է, ուրեմն չար բաներ ես ասում։ Եվ դու չես ընդունվելու Հիսուս Քրիստոսի կողմից, Աստծու կողմից չես ընդունվելու։ Դա արդեն այնքան մեծ պատճառ է, որ դու չընդունվես։ Երբ որ դա կհեռացնես քո կյանքից, արդեն նոր թեկուզ մյուս սխալները կամ միգուցե սխալներ չկան ուրիշ, դա խանգարում է քեզ։ Դրա համար Աստված այսքան ինձ այս թեման տալիս է, որ ես խոսեմ։ Եթե ինչ-որ մեկը կխոսի Աստծու տված Սուրբ Հոգու պարգևով օտար լեզվով, դա կարող է լինել քեզ անհասկանալի, ինձ անհասկանալի, բայց լինել իրական լեզու։ Որովհետև եթե նույնիսկ պատկերացրեք ես քարոզ եմ անում ու խոսում եմ ինչ-որ օտար իրական լեզվով Սուրբ Հոգու տված։ Դա կարող է լինել նայվել, ընկալվել, եթե իհարկե մարդիկ իմանան, վստահ լինեն, որ դա Աստծուց է տրված, իսկ դա պետք է թարգմանվի, թարգմանությունը պետք է իմանան, դա կնայվի որպես հրաշք, գրված է, չէ, անհավատների համար որպես հրաշք, որ Աստծուն ընդունեն, որովհետև երբ որ անհավատը տեսնում է հրաշք կատարվեց, պատկերացրու ինչ-որ բան իրական, այսպես հրաշք, որ ուրիշ խոսքեր չկա, հրաշք, անհավատը սկսում է հավատալ։ Աստված հրաշքներ է գործում անհավատների կյանքում եւ նրանք սկսում են հավատալ։ Նույն կերպ կարող է ծառայել լեզու անհավատների համար որպես հրաշք, բայց միևնույն է դա պետք է իր թարգմանությունը ունենա։ Ես էլ ոնց ասեմ։ Խնդրում եմ ուղղակի Աստծուն հարցրու, եթե քեզանից է, թող մնա, եթե չէ հեռացրու Տեր ջան։ Արդյոք այն լեզուն, որով ես խոսում եմ, քեզանից է։ Եթե քեզանից է, խնդրում եմ, ինձ թարգմանություններ տուր։ Որովհետև երբ լինի հափշտակությունը ու դու սխալված լինես հանկարծ
գայթակղված եւ չարից ընդունած ինչ որ մի իբր ճակերտավոր լեզու դու չես հափշտակվելու երկնային թագավորություններ չես մտնելու ու հետո պատասխան ես տալու քո այդ սխալի համար Այսինքն, եթե նույնիսկ մենք չհասկանանք, դա պետք է լինի իրական լեզու։ Հուսով եմ ամեն ինչ պարզ էր, հեշտ էր, բացատրած։ Ուղղակի հիշենք, Աստվածաշնչում գրված է, որ լեզուները տրվեց եւ մարդիկ հասկանում էին, որ իրենց մայրենի լեզվով էին խոսում մյուսները Գալիլեայում, Պենտեկոստեի տոնին, եւ հասկանում էին, որ իրենց մայրենի լեզվով են խոսում եւ զարմացած էին եւ ապշած էին եւ ասում էին միթե գինով են արփած դա կատակ էր նրանք զարմանում էին ուղղակի ինչպես կարող էր սա լինել դա իրական լեզուների մասին է խոսքը եւ անհավատի համար դա որպես հրաշք է նաեւ ծառայում բայց պետք է լինի իրական լեզու իհարկե Դուք ամեն կերպ փորձում եք ինձ հակառակը ապացուցել Դուք դրանով ինձ լավություն կամ վատություն չեք անում Բայց եթե սխալված լինեք դուք ձեզ եք վատություն անում Յուրաքանչյուր չար կամ վատ խոսքը վիրավորանքը ես ուղղակի մոռանում եմ անցնում գնում Դատում եք մեղադրում եք Անցնում գնում եմ, ես ժամանակ չունեմ նույնիսկ մտածելու այդ վատ բաների մասին։ Տերը ինձ սովորեցրել է ներել, սիրելով ներել, հասկանալ, ու ես հասկանում եմ։ Ձեզ կարող է թվալ, որ ես սխալ եմ, ինչ որ նոր բաներ եմ սովորեցնում, որ չկա, որովհետև ձեր սովորացնողը ձեզ հակառակն է պնդել, ու դուք չեք ուզում ինձ լսել ընդունել։ Ուղղակի Աստծուն հարցրեք։ Ես էլի Ուղղակի կմոռանամ, կանցնեմ, կգնամ, կշարունակեմ իմ ճանապարհը, բայց դուք եք տուժվելու, եթե խոսում եք ոչ Աստծո տված, ոչ իրական լեզվով։